Բարցես, մենք այսօր կշարունակենք խոսել ցանցերի հասցեավորման մասին, երբ օգտագործում է 4 տարբերակի ինտերնետ պրոտոկոլ IP version 4։ Այսօր կխոսենք ցանցերի ենթացանցերի բաժանման մասին։ Ցանցերի ենթացանցերի բաժանում իրենից ներկայացնում է մեկ ամբողջական ցանցի բաժանումը տրամաբանական ցանցերի, որի դեպքում մեր ունեցած ամբողջական ցանցը, որի ժամանակ ունեինք ցանցի հասցե և բրոդքասթ հասցե և տվյալ միջակայքում էլ հոսթի հասցեներ, ցանցի ենթացանցերի բաժանման շնորհիվ մեր այդ ունեցած միջակայքը բաժանում ենք երկու խմբերի, երկու մասերի, որոնցից յուրաքանչյուրը ունի ինչպես ցանցի հասցե, այնպես էլ բրոդքասթ հասցե, և յուրաքանչյուր ենթացանցի ցանցի հասցեի և բրոդքասթ հասցեի միջև ընկած են պիտանելի հոսթերի հասցեները։ Նախ խոսենք այն մասին, թե ինչպես է իրականացվում ցանցի բաժանումը ենթացանցերի, որպեսզի ցանցը բաժանենք ենթացանցերի, անհրաժեշտ է տվյալ ցանցի IP հասցեի հոսթի բաժնից վերցնել համապատասխան քանակությամբ բիտեր։ Հոսթերի բաժնից վերցված բիտերը օգտագործվում են ենթացանցերի ստեղծման համար։ Տվյալ դեպքում, քանի որ մենք հոսթի բաժնից վերցնում ենք բիտեր, ստացվում է, որ մեր ունեցած ենթացանցի դիմակը կտարբերվի վերապահված կամ սկզբնական ունեցած ենթացանցի դիմակից։ Որպես օրինակ, ուշադրություն դարձնենք հետևյալ պատկերին։ Տված է երթուղիչ, որի երկու մասերում ունենք առանձին ցանցեր՝ առաջի ցանց, երկրորդ ցանց։ Տվյալ դեպքում մեզ անհրաժեշտ են երկու ենթացանցեր և մեզ տրված է 192.168.1.0 հասցեն, պրեֆիքսը 24։ 192.168.1.0 պրեֆիքս 24, ենթացանցի դիմակը ստացվում է 255.255.0։ Հիմա տրված ցանցը մեզ անհրաժեշտ է բաժանել երկու ենթացանցերի, քանի որ մենք ունենք մեկ երթուղիչ և որին միացված են, որի երկու ինտերֆեյսներին միացած են համապատասխան ցանցերը։ Այժմ տեսնենք, թե ինչպես ենք իրականացնում ենթացանցերի բաժանումը։ Ինչպես ասացինք, պետք է IP հասցեի հոսթի բաժնից համապատասխան քանակությամբ բիտեր վերցնենք ենթացանցերի ստեղծման համար։ Այսինքն, մեր ունեցած IP հասցեն ներկայացնում ենք երկուական տեսքով, ինչպես նաև ենթացանցի դիմակն ենք ներկայացնում երկուական տեսքով, և արտապատկերված երկու առդայությունը միմյանց հետ համեմատելիս տեսնում ենք, որ մեր ունեցած IP հասցեի վերջին օկտետը, վերջին 8 բիտը հանդիսանում է հոսթի բաժինը, իսկ 24 բիտը ցանցի բաժինը։ Եվ որպեսզի մենք իրականացնենք ցանցի բաժանում ենթացանցերի, պետք է հոսթի բաժնից համապատասխան քանակությամբ բիտեր վերցնենք։ Հոսթերի բաժնից վերցված բիտերի քանակությամբ է սահմանվում, թե որքան ենթացանցեր կստեղծին։ Օրինակ, եթե հոսթերի բաժնից վերցնում ենք 1 բիտ, այսինքն ենթացանցի դիմակը դառնում է հետևյալ առդայությունը, ապա քանի որ 1 բիտ ենք վերցրել, կստացվի ենթացանցերի քանակությունը հավասար է 2-ը բարձրացրած այն աստիճան, որքան բիտ որ վերցրել ենք հոսթերի բաժնից ենթացանցերի ստեղծման համար։ 1 բիտ ենք վերցրել, հետևաբար 1 աստիճան հավասար է 2։ Այսինքն, տվյալ դեպքում հոսթերի բաժնից 1 բիտ վերցնելու դեպքում մենք կունենանք 2 հատ ենթացանցեր։ Այժմ տեսնենք, թե յուրաքանչյուր ենթացանցում որքան պիտանելի IP հասցեներ կունենանք։ Որպեսզի որոշենք ենթացանցում հոսթերի համար նախատեսված, այսինքն պիտանելի IP հասցեների քանակությունը, պետք է հոսթի բաժնի համապատասխան բիտերի քանակությունը օգտագործենք։ Տվյալ դեպքում մեր ունեցած հոսթի բաժինը պարունակում է 7 բիտ, այսինքն մեր ունեցած հոսթերի քանակությունը հավասար է 2-ի 7 աստիճան հանած 2։ Ինչու ենք հանում 2։ Պիտանելի IP հասցեները իրենց ներկայացնում են այն հասցեները, որոնք որ տրվում են հոսթերին։ Հանում ենք 2, քանի որ յուրաքանչյուր ցանցի դեպքում ունենք 1 ցանցի հասցե և 1 բրոդքասթ հասցե։ 0-ն, բոլորը 0-ն հոսթի բաժինը և բոլորը 1 հոսթի բաժինը։ Դրա համար էլ համապատասխան հոսթի քանակությունը հաշվարկելիս
2-7 հանենք 2, որովհետեւ ստանանք հասանելի IP հասցեները, որոնք կարող են տրվել հոստերին։ Ստանում ենք 128.2, այսինքն 126 պիդանելի IP հասցե կունենանք յուրաքանչյուր ենթացանցում։ Ենթացանցերի քանակությունը եւ յուրաքանչյուր ենթացանցում հոստերի քանակությունը։ Նշված զարդարեցությունները տասական տեսքով ներկայացնելիս ստանում ենք, որ առաջի ենթացանցը սկսվում է 1-0-ից պրեֆիքսը 25 եւ ավարտվում է պրեֆիքսը նորից 25։ Տվյալ դեպքում 1-0 հասցեն իրենից ներկայացնում է ցանցի հասցեն, 1.127-ը իրենից ներկայացնում է broadcast հասցեն։ Իսկ պիդանելի IP հասցեների միջակայքը իրենից ներկայացնում է 1.1-ից 1.126։ Երկրորդ ենթացանցի ցանցի հասցեն իրենից ներկայացնում է համոզվելու համար նշված հաջորդ հասանելի IP հասցեն ներկայացնում ենք երկուական տեսքով, ընդ որում ենթացանցերի բաժանման ժամանակ ի սկզբանե օգտագործված միջակայքը այլևս չենք կարող օգտագործել։ 162.168, այսինքն broadcast հասցեից հետո հասանելի հաջորդ հասցեն եւ երկուական տեսքով ներկայացնելով ենթացանցի դիմակը համոզում ենք, որ 128-ը իրենից ներկայացնում է ցանցի հասցե, քանի որ հոստի բաժինը պարունակում է միայն 0-ներ։ Այս ենթացանցի դեպքում եւս կունենանք 126 պիդանելի IP հասցեներ, միջակայքը կներկայացնենք ցանցից broadcast հետևյալ կերպ։ Տվյալ ենթացանցի միջակայքի մեջ 128 իրենց ներկայացնում է ցանցի հասցեն, 1255-ը broadcast հասցեն։ Իսկ պիդանելի IP հասցեների միջակայքը իրենից ներկայացնում է 192, 168, 129-ից 192, 168, 1254-ը։ Այս կանը 1 մեր ունեցած ցանցի բաժանումը ենթացանցերի, որի դեպքում հոստի բաժնից վերցնելով 1 բիտ ունեցանք 2 հատ ենթացանց եւ յուրաքանչյուր ենթացանցում հասանելի է 126 IP հասցե, այսինքն պիդանելի IP հասցե, որը կարող ենք տրամադրել ցանցի հոստերին։ Այժմ դիտարկենք այն դեպքը, երբ ունենք 2-ի փոխարեն 3 ենթացանց։ IP հասցեն նույնն է, տրված սկզբնական ենթացանցի դիմակը եւս նույնն է։ Այժմ տեսնենք, թե քանի բիտ է անհրաժեշտ հոստի բաժնից վերցնել, որովհետեւ մենք կարողանանք 3 ենթացանցեր ունենանք, այսինքն պահանջող 3 ենթացանցը բավարարվի։ Քանի որ մեզ անհրաժեշտ է 3 ենթացանց, հետեւաբար հոստերի բաժնից պետք է վերցնենք 2 բիտ։ Հոստերի բաժնից 2 բիտ վերցնելիս, այսինքն այս 2 0-ն, որոնց տվյալ օկտետ իրենից ներկայացնում է հոստի բաժինը, փոխարինում ենք 0-ները 1-երով։ Տվյալ դեպքում 2 բիտ ենք վերցրել ենթացանցերի ստեղծման համար։ M իրենից ներկայացնում է հոստերի բաժնից վերցված բիտերի քանակությունը, որը 2-ի համապատասխան 2m աշճան բարձրացնելով կստանանք ենթացանցերի դիմակը։ M-ը հավասար է 2, հետեւաբար ենթացանցերը հավասար կլինի 4։ Այժմ հաջորդ բանաձևը, որի մասին խոսել ենք, n իրենից ներկայացնում է արդեն հոստի բաժնում մնացած բիտերի քանակությունը։ Տվյալ դեպքում քանի որ հոստի բաժնից 8 բիտ դաշտից վերցրել ենք 2 բիտ, մնացել է 6 բիտ, եւ 2-ի համապատասխան աշճան բարձրացնելուց հետո ստանում ենք 64 - 2 հավասար 62, այսինքն յուրաքանչյուր ենթացանցում կունենանք 62 պիդանելի IP հասցե։ N իրենից ներկայացնում է հոստերի բաժնում մնացած բիտերի քանակությունը, մեր դեպքում 6 է մնացել։ Պիդանելի IP հասցեների քանակությունը կլինի 64 - 2 հավասար 62, այսինքն յուրաքանչյուր ենթացանցում կունենանք 62 պիդանելի IP հասցե։ Այժմ դուրս բերենք յուրաքանչյուր ենթացանցի պիդանելի IP հասցեները, IP հասցեների միջակայքը։
Նշենք, որ IP հասցեավորման ցանցի ենթացանցերի բաժանման նման սկզբունքը իրենից ներկայացնում է բաժանման հավասարաչափ մեթոդը, որի դեպքում յուրաքանչյուր ենթացանցում հոստերի քանակությունը միևնույնն է, ավելի ուշ կխոսենք տարբեր երկարությամբ ենթացանցերի բաժանման մասին։ Այժմ սկսենք ենթացանցեր առանձին ներկայացնել։ Առաջի ենթացանցի ցանցի հասցեն իրենից ներկայացնում է 1-0։ Եթե ուշադրություն դարձնենք վերևայիս մեր արտահայտությունը, որտեղ մենք հոստերի բաժնից վերցրել ենք 2 բիտ, ենթացանցի թիմակը 10-ական տեսքով կստացվի հետևյալ արտահայտությունը։ Այսինքն յուրաքանչյուր 4 ենթացանցերի համար ենթացանցի թիմակը կունենա հետևյալ տեսքը 255.255.255.192։ Այսինքն պրեֆիքսը կլինի առաջի ենթացանցը կլինի 1-0-ից 192, 168, 1, 63, պրեֆիքսը 26, որտեղ 0-ն ցանցի հասցեն է, 63-ը broadcast հասցեն է։ Համոզելու համար 63 եթե ներկայացնենք երկուական տեսքով, կտեսնենք, որ 63-ի դեպքում հոստերի բաժինը ստացվում է 1 էր։ Տվյալ ենթացանցում պիտանելի IP հասցեները կլինեն այժմ նայենք երկրորդ ենթացանցը։ Երկրորդ ենթացանցի ցանցի հասցեն իրենից կներկայացնի երկրորդ ենթացանցի դեպքում միջակայք IP հասցեների կլինի 64-ից 127-ը, 64 ցանցի հասցեն է, 127-ը broadcast հասցեն է։ Իսկ պիտանելի IP հասցեները, որոնք պետք է տրվեն տվյալ ենթացանցի հոստերին, սկսում են 65-ից և ավարտվում 126։ Այժմ անցնենք երրորդ ենթացանցին։ Հաջորդ երկրորդ ենթացանցի broadcast հասցեին նայելով տեսնում ենք, որ հաջորդ հասանելի IP հասցեն իրենից ներկայացնում է 128-ը։ Եթե 128-ը ներկայացնենք երկուական տեսքով, կտեսնենք, որ 128-ը երկուական տեսքով ներկայացնելու դեպքում հոստի բաժինը ևս պարունակում է միայն 0-ներ, այսինքն 128-ը երրորդ ենթացանցի ցանցի հասցեն է, իսկ broadcast հասցեն իրենից ներկայացնում է 191-ը։ Պիտանելի IP հասցեների միջակայքը երրորդ ենթացանցի համար կլինի 129-ից 190-ը։ Այժմ անցնենք չորրորդ ենթացանցի հասցեների միջակայքերի դուրսբերմանը։ Նայելով երրորդ ենթացանցի broadcast IP հասցեին, տեսնում ենք, որ 191 եղել broadcast հասցեն։ Հետևաբար հաջորդ պիտանելի IP հասցեն իրենից ներկայացնում է 192, 168, 192-ը։ Եթե 192-ը ներկայացնենք երկուական տեսքով, պրեֆիքս 26-ի դեպքում ևս կտեսնենք, որ այն իրենից ներկայացնում է ցանցի հասցե, այսինքն չորրորդ ենթացանցի ցանցի հասցեն հանդիսանում է 192, 168, 192-ը, որի երկուական տեսքով արտահայտության մեջ հոստերի բաժինը պարունակում է միայն 0-ներ։ Չորրորդ ենթացանցի միջակայքը, այսինքն ցանցի հասցեից մինչև broadcast հասցե կլինի 192, 168, 192-ից 192, 168, 255։ Պիտանելի IP հասցեների միջակայքը կսկսվի 192, 168, 193-ից, կվերջանա 192, 168, 254-ով։ Այս կանը ցանցը 4 ենթացանցերի բաժանելու համար։ Տեսեք, մեզ անհրաժեշտ էր 3 ենթացանց։
Բայց քանի որ մենք հնարավորություն չունեինք 1 բիտից ամբողջական բիտ վերցնելուց բացի այլ կերպ բիտ վերցնել, այսինքն նկատի բիտի ինչ-որ փոքր հատված, այսինքն մեր ունեցած մեզ պահանջող 3 ենթացանցերի բաժանման դեպքում մենք ունենում ենք եւս 1 առանձին 4-րդ ենթացանց, որը անխուսափելի էր։ Եթե տվյալ միջակայքի ներկայացման ժամանակ որևէ հարցեր են առաջանում, թե ինչու տվյալ IP հասցեն broadcast հասցե, տվյալ IP հասցեն ցանցի հասցե, ուղղակի ներկայացված ցանցի հասցե, broadcast հասցե, հոստի հասցեները ներկայացրեք երկուական տեսքով, առանձնացրեք հոստի բաժինը ցանցի բաժնից եւ տվյալ պրեֆիքսի հետ համեմատելով համոզեք, որ տվյալ պրեֆիքսի, այսինքն 26-ի դեպքում 191-ը հանդիսանում է broadcast հասցե, 128-ը ցանցի հասցե, քանի որ ցանցի հասցե հանդիսանում, քանի որ պարունակում է միայն 0-ներ, broadcast հասցե հանդիսանում, քանի որ պարունակում է միայն 1-եր։ Բոլոր 4 ենթացանցի միջակայքերի համար նշված թվերը։ Առաջի տող, օրինակ, երկրորդ ենթացանցի համար տվյալ տողում բերված է ցանցի հասցեից մինչև broadcast հասցե միջակայքը, երկրորդ տողում բերված է առաջի պիդանելի IP հասցեից մինչև վերջի պիդանելի IP հասցեն։ Այստեղ ուղղակի մի հատ վրիբում կա, 64-ի փոխարեն պետք է լինի 65։ Այժմ դիտարկենք հետևյալ օրինակը, որի օգնությամբ կտեսնենք, թե ինչ հնարավոր խնդիր է առաջանում, երբ որ մեր ունեցած ցանցը իր ցանցը բաժանում ենք հավասարաչափ, այսինքն միևնույն քանակությամբ հոստեր պարունակող ենթացանցերի, որից հետո արդեն կխոսենք անհավասարաչափ բաշխման մասին եւ կտեսնենք ենթացանցերի անհավասարաչափ բաժանման առավելությունը տվյալ դեպքի համեմատ։ Որպես օրինակ վերցնենք հետևյալ սխեմայում բերված պատկերը, որտեղ ունենք 1 broadcast domain, երկրորդ broadcast domain, երրորդ broadcast domain, 4-րդ broadcast domain եւ 5-րդ broadcast domain։ Ունենք 5 broadcast domain, այսինքն ունենք 5 տարբեր ցանցեր։ Այսինքն մենք պետք է վերցնենք մեկ ընդհանուր ցանցի հասցե եւ տվյալ ցանցը բաժանենք այնպես, որ մենք ունենանք 5 ենթացանցեր։ Ու եթե ուշադրություն դարձնենք, տարբեր ենթացանցերում ունենք հոստերի տարբեր քանակություն 500, 2, 50, 120։ Broadcast domain-ների հետ կապված մեկ հանգամանք ևս նշենք, որ ռաուտերի յուրաքանչյուր ինտերֆեյս պատկանում է մեկ broadcast domain, այսինքն տվյալ 3 երթուղիչը ունի 3 ինտերֆեյս եւ դրան համապատասխան ունի 3 broadcast domain-ներ, այսինքն 3 broadcast domain-ների տար է հանդիսանում։ Ինչպես ենք իրականացնում այս դեպքում ցանցի ենթացանցերի բաժանումը։ Ցանցի ենթացանցերի բաժանում իրականացնել ես, երբ որ մեզ հստակ IP հասցեն տրված չէ, օրինակ մենք պետք է ընտրենք IP հասցեն, այդ դեպքում այնպիսի IP հասցե պետք է ընտրենք, որպեսզի այս ամբողջական ցանցի համար հոստերի անհրաժեշտ քանակությունը բավարարվի։ Այսինքն յուրաքանչյուր ցանցում անհրաժեշտ հոստերի քանակությունը գումարում ենք միմյանց, որպեսզի տեսնենք, թե առավելագույնը քանի հոստ է անհրաժեշտ, քանի IP հասցե է անհրաժեշտ։ 500 հոստ, 50 հոստ, 550, 650, 672 IP հասցե է անհրաժեշտ։ Առավելագույն IP հասցեների առավելագույն քանակությունն է։ Ստացվեց, որ մեզ առավելագույն անհրաժեշտ է 672 պիդանելի IP հասցեներ, այսինքն մեծ ընդհանուր ցանցը պարունակում է 672 հոստ։ Տվյալ դեպքում մեր ունեցած խնդրի բավարարման համար կարող ենք վերցնել B10-ի IP հասցե, որի վերապահված ենթացանցի դիմակը 172.168.0.0 ցանցի համար 255.255.0.0-ն է, այսինքն պրեֆիքսը 16։ Ինչպես ենք իրականացնում ցանցի բաժանումը ենթացանցերի, ինչ հեշտականությամբ։ Նախ նշենք մեր ունեցած ցանցերը, սկսած ամենամեծից, այսինքն ամենաշատ հոստեր պարունակող ցանցից եւ վերջացրած նվազագույն հոստ պարունակող ցանցով։ Տվյալ դեպքում առավելագույն հոստ պարունակում է B-ն, երկրորդը ըստ հոստերի քանակության D-ն է, երրորդը A-ն է,
4-րդը C-ն է եւ վերջինը Y-ն է, 5-րդը։ Սկսեցինք առավելագույն քանակությամբ հոստեր պարունակող ցանցից եւ վերջացրեցինք նվազագույն քանակությամբ հոստեր պարունակող ցանցից։ Ինչու ենք նման կերպ վարում։ Նման կերպ ենք վարում, քանի որ ի սկզբանե առավելագույն քանակությամբ հոստերի համար անհրաժեշտ IP հասցեները բավարարելուց հետո մնացած հոստերը կկարողանանք առանց որևէ խնդիրների բավարարել, քանի որ ցանցը աստիճանաբար նվազում է եւ համապատասխան IP հասցեներն աստիճանաբար նվազում են։ Իսկ եթե հագարակ ուղղությամբ կամ առանց ինչ-որ մի կոնկրետ սկզբունքի իրականացնենք բաշխումը, սխալ թույլ տալու հավանականությունը կբարձրանա։ Այսինքն, ցանցի ենթացանցերի բաժանման քայլերից ամենակարևորն է, պետք է հիշենք, որ պետք է սկսենք առավելագույն հոստեր պարունակող ցանցից։ Այժմ անցնենք մեր ունեցած ցանցի ենթացանցերի բաժանմանը։ Ցանցի ենթացանցերի բաժանման ժամանակ որպես ցանցի հասցե ընտրել ենք 172.16.00 IP հասցեն, որի վրա պահված ենթացանցի վերապահված դիմակը 255.255.255.0.0-ն է։ Տվյալ դեպքում մեր ունեցած IP հասցեն ներկայացնում ենք երկուական տեսքով, ինչպես նաև ենթացանցի դիմակն ենք ներկայացնում երկուական տեսքով։ Հաշվարկների ժամանակ պետք է օգտագործենք հետևյալ արտահայտություն, որպեսզի յուրաքանչյուր ենթացանցի համար տեսնենք IP հասցեների քանակությունը։ Տվյալ դեպքում մենք կդիտարկենք հավասարաչափ բաշխումը, այսինքն մեկ անգամ կիրականացնենք ենթացանցի հաշվարկ։ Մնացածների դեպքում ենթացանցի դիմակը կմնա միևնույնը։ Ուրեմն, քանի որ մեզ անհրաժեշտ է առաջի A ենթացանցում ունենալ 500 հոստ, ուրեմն պետք է նայել, թե երկուսի որ աստիճանի դեպքում է ստացվում 510 թվից մեծ կամ հավասար արտահայտություն։ Եթե ուշադրություն կդարձնենք, տեսնենք, որ n-ը հավասար 3-ի դեպքում։ Այժմ տեսնենք, թե քանի պիտ է մեզ անհրաժեշտ հոստի բաժնում ունենալ, որպեսզի մեր ունեցած ենթացանցում 500 պիտանելի եւ ավելի պիտանելի IP հասցեներ ունենանք։ Տեսնում ենք, որ n-ը հավասար 9 աստիճանի դեպքում ստացվում է 2-ը բարձրացրած 9 աստիճան հանած 2 հավասար է 512 հանած 2 հավասար է 510, որը մեծ է կամ հավասար 500-ից։ Սա ինձ արդեն ներկայացնում է յուրաքանչյուր ենթացանցում հասանելի հոստերի քանակությունը։ Այժմ անցնենք յուրաքանչյուր ենթացանցի համար հաշվարկմանը։ Ուղղակի նշված արտահայտությունը տեղափոխենք վերև մեզ չխանգարելու համար։ Համապատասխան քանակությամբ հոստեր ունենալու համար յուրաքանչյուր ենթացանցում վերցրել ենք 9 բիտ, ապա մեր ենթացանցի դիմակը կունենա հետևյալ տեսքը, որը տասական տեսքով կլինի կետ 0։ Սարինից ներկայացնում է այն ենթացանցը, որ անհրաժեշտ է 500 հոստ քանակությամբ ցանց ապահովելու համար։ Սկսենք ենթացանցերի համար հաշվարկի իրականացումը։ Կնշենք ցանցի հասցեն, կնշենք ենթացանցի դիմակը, կնշենք առաջի եւ վերջի պիտանելի IP հասցեներն ու broadcast հասցեները։ Ցանցի հասցեն A ենթացանցի հասցեն հանդիսանում է 172.16.00-ն։ Ենթացանցի դիմակը, ինչպես նշեցինք, իրենից ներկայացնում է վերևում դուրս բերված արժեք 255.255.254.0։ Այժմ անցնենք առաջի պիտանելի IP հասցեին ու broadcast IP հասցեին։ Broadcast IP հասցեն որոշելու համար առանձնացնենք IP հասցեի մեջ ցանցի բաժինը հոստի բաժնից։ Ինչպես մեզ հուշում է ենթացանցի դիմակը, 23 բիտը հանդիսանում է ցանցի բաժինը, իսկ մնացած 9 բիտը հոստի բաժինը։
Այ ենթացանցի համար առաջ պիտանելի IP հասցեն կլինի 172.16.0.1 Broadcast հասցեն որոշելու համար պետք է օգտագործենք IP հասցեի և ենթացանցի արժեքները։ Broadcast IP հասցեն ստանալու համար պետք է հոստի բաժինը դարձնենք մեգեր, այսինքն հոստի բաժինը պարունակի միայն մեգեր։ Երկուական տեսքով տվյալ արտահայտությունը իրենից ներկայացնում է A ենթացանցի broadcast հասցեն, որը եթե ներկայացնենք տասական տեսքով կստացի 172.16 1 255, այսինքն A ենթացանցի broadcast հասցեն եղավ 172.16 1 255։ Իսկ վերջի պիտանելի IP հասցեն կլինի A ենթացանցի պիտանելի IP հասցեների միջակայքը եղավ 172.16.0.1-ից 172.16.1.254։ Այժմ անցնենք B ենթացանցին, որը իր մեծությամբ երկրորդն է, պարունակում է Այժմ անցնենք հաջորդ ըստ մեծության երկրորդ հանդիսացող ենթացանցին, որը D ենթացանցն է։ D ենթացանցի համար նախ տեսնենք, թե որն է իրենից ներկայացնում է D ենթացանցի հասցեն։ Հաջորդ հասանելի հասցեն իրենից ներկայացնում է տվյալ դեպքում 172.16.1.255-ին հաջորդող, այսինքն A ենթացանցի broadcast հասցեին հաջորդող IP հասցեն, այսինքն 172.16.2.0։ Եթե տվյալ IP հասցեն տրված պրեֆիքսի դեպքում, այսինքն 23 պրեֆիքսի դեպքում IP հասցեն ներկայացնենք երկուական տեսքով, ապա կտեսնենք, որ 172.16.2.0-ն իրենից նույնպես ներկայացնում է ցանցի հասցե։ Որպես նշված երկուական արտահայտության մեջ երրորդ օկտետի արժեքը լինի 2, պետք է տվյալ բիտը տեղադրենք 1, որը համապատասխանում է 2-ի 1 աստիճանին, այսինքն 2, և ներկայացնելով տեսնում ենք, որ հոստի համար նախատեսված 9 բիտ դաշտը պարունակում է միայն 0-ներ, այսինքն 172.16.2.0-ն կոդորակ 23, այսինքն 23 պրեֆիքսի դեպքում հանդիսանում է ցանցի IP հասցե։ Առաջի պիտանելի IP հասցեն D ցանցի համար հանդիսանում է 2.1-ը։ Broadcast IP հասցեն որոշելու համար վարվում ենք նախորդ դեպքի նման, հոստի բաժինը փոխարինում ենք 0-ները 1-երով։ Ահա հոստի բաժինը, բոլոր 0-ները փոխարինում ենք 1-երով։ Տվյալ երկուական տեսքով արտահայտություն եթե ներկայացնենք, տվյալ երկուական տեսքով արտահայտությունը, որը broadcast հասցեն ներկայացնենք տասական տեսքով, իրենից կներկայացնի 172.16.3.255։ Վերջի պիտանելի IP հասցեն կլինի 172.16.3.254։ Այսինքն T ենթացանցի պիտանելի IP հասցեների միջակայքը կլինի 172.16.2.1-ից 172.16.3.254, պրեֆիքսը 23։ Այժմ անցնենք հաջորդ ենթացանցին, A ենթացանցին։ Տվյալ դեպքում նայելով արդեն նախորդ ենթացանցին, որի համար հաշվարկ իրականացրեցինք, broadcast հասցեին հաջորդող հասցեն հանդիսանում է ցանցի հասցե,
հաջորդ հասցեն հանդիսանում է 4.0, որը եթե պրեֆիքս 23-ի դեպքում նայենք, նույնպես իրենից ներկայացնում է ցանցի հասցե։ 4.0-ն է, որ երկուական տեսքով կլինի 2-ի 2 աստիճան։ Եթե ուշադրություն դարձնենք 23 պրեֆիքսի դեպքում, հոստի բաժինը պարունակում է միայն զերոներ, հետևաբար 4.0 ևս ցանցի հասցե և հանդիսանում է I ենթացանցի հասցեն։ Առաջի պիտաների IP հասցեն կլինի 172.16, broadcast IP հասցեն իրենից կներկայացնի այն IP հասցեն, որի հոստի բաժինը պարունակում է միայն 1 այսինքն հոստերի բաժինը փոխարինում ենք 1-ով, 1 մնացածը նույնպես 1 ստացած արդարություն ներկայացնելով 10-ական տեսքով կստանանք 5.255 վերջի պիտաների IP հասցեն կլինի այժմ անցնենք C ենթացանցին C ենթացանցի համար հաշվարկ իրականացնելու համար նորից ուշադրություն դարձնենք նախորդ ենթացանցին նախորդ ենթացանցի broadcast հասցեն 5.255 է, հասանելի հաջորդ IP հասցեն 172.16.6.0 է։ Տվյալ IP հասցեն ներկայացնելով երկուական տեսքով 23 պրեֆիքսի դեպքում տեսնում ենք, որ հոստ բաժինը նույնպես պարունակում է միայն զերոներ։ Հետևաբար տվյալ հասցեն C ենթացանցի համար հանդիսանում է ցանցի հասցե։ Առաջի պիտաների IP հասցեն կլինի 16.6.1 Broadcast IP հասցեն իրենից կներկայացնի 7.255-ը, այսինքն հոստերի բաժինը փոխարինում ենք 1-ով։ Ստացված երկուական տեսքով IP հասցեն հանդիսանում է broadcast հասցե C ենթացանցի համար, որի 10-ական տեսքով ունի հետևյալ տեսքը։ Վերջի պիտաների IP հասցեն կլինի այժմ անցնենք վերջին E ենթացանցին, որում անհրաժեշտ է ընդամենը 2 հոստ, բայց քանի որ մենք ընտրել ենք հավասարաչափ բաշխումը, հետևաբար առանձին հաշվարկները շարունակում ենք։ Հաջորդ հասանելի IP հասցեն իրենից ներկայացնում է 172.16.8.0, որ 23 պրեֆիքսի դեպքում ևս հանդիսանում է ցանցի IP հասցե։ Ներկայացնելով հետևյալ արդարությունը երկուական տեսքով ևս կհամոզվենք, որ այն հանդիսանում է ցանցի հասցե։ Ուշադրություն դարձնելով հոստի բաժնի ևս տեսնում ենք, որ տվյալ երկուական տեսքով արդարությունը հանդիսանում է ցանցի հասցե, որը 8 զերոներ։ E ենթացանցի առաջի պիտաների IP հասցեն կլինի 8.1-ը, broadcast IP հասցեն ստանալու համար տվյալ IP հասցեի մեջ հոստերի բաժինը բաժնի զրոները դարձնում ենք 1-եր, ստացված IP հասցեն իրենից ներկայացնում է E ենթացանցի broadcast IP հասցեն։ Տվյալ երկուական տեսքով broadcast IP հասցեն ներկայացնելով 10-ական տեսքով կստանանք 172.16.9.255 Վերջի պիտաների IP հասցեն կլինի 172.16.9.254 E ենթացանցի դեպքում հոստերի միջակայքը կլինի 8.1-ից 9.254 այսքանը ենթացանցերի հավասարաչափ բաշխման համար և այստեղից արդեն ակնհայտ տեսնում ենք, որ հավասարաչափ բաշխման դեպքում մեկ խնդիր կա։ Եթե մենք ի սկզբանե ամենամեծի համար հաշվարկ իրականացրել էինք 5 հոստ պարունակող ցանցի համար, A ենթացանցի համար բավարարելով IP հասցեները, մենք մնացած ենթացանցերում, որոնցում 500 հոստ չի պահանջվում, ավելի քիչ հոստ է պահանջվում, մենք ունենանք բավականին մեծ չափի IP հասցեների կորուստ։ Օրինակ, D ցանցի, D ենթացանցի դեպքում մեզ անհրաժեշտ է ընդամենը 100 IP հասցե, բայց քանի որ մենք հավասարաչափ ենք ընտրել բաշխումը, այդ դեպքում մենք ունենանք մոտ 400 IP հասցեի կորուստ։
A ենթացանցի դեպքում մեզ անհրաժեշտ է ընդամենը 50 IP հասցե և տվյալ բաշխման դեպքում, քանի որ ենթացանցում հասանելի է մինչև 510 IP հասցե, մենք կկորցնենք մոտավորապես 460 IP հասցե։ C ենթացանցում մեզ անհրաժեշտ է ընդամենը 20 IP հասցե և մենք տվյալ դեպքում, քանի որ 510 միջակայքն ենք ընտրել, կկորցնենք 490 IP հասցե։ Իսկ E ենթացանցի դեպքում կամ I ենթացանցի դեպքում անհրաժեշտ է ընդամենը 2 ենթացանց և մենք օգտագործելով 510-ից 2-ը 508 IP հասցե կկորցնենք և նշված խնդիրը լուծելու համար նախատեսված է անհավասարաչափ IP հասցեների բաշխումը, ենթացանցերի անհավասարաչափ բաշխումը, որի ժամանակ յուրաքանչյուր ենթացանցի համար առանձին ենթացանցի դիմակ ենք հաշվարկում։ Դուրս ենք բերում համապատասխան ենթացանցին անհրաժեշտ դիմակը, որը կոչվում է Variable Length Subnet Mask, տարբեր երկարությամբ ենթացանցերի դիմակներ VLSM։ VLSM-ի մասին կխոսենք հաջորդ դասին, ինչպես նաև երրորդ տեսանյութով կամփոփենք 6-րդ գլուխը և կավարտենք այն։ Շնորհակալություն ուշադրության համար, հաջողություն։